Կան բաներ, որոնք պետք է անել հենց հիմա. Ձեռք բերել լավ մասնագիտություն, ամուսնանալ, տեսնել Եվրոպան և վերանորոգել բնակարանը. Այս գործերը անհնար է թողնել ծերությանը։ Դրա համար ձեզ կօգնի իդեալ համակարգի ապառիկ վաճառքի ամենահեշտ տարբերակը։ Ձևակերպեք ձեր բնակարանի վերանորոգման վարկը տեղում հաշված րոպեների ընթացքում։ Մենք պատրաստ ենք օգնել իրականացնելու ձեր երազանքը։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։